Ողջույն, իմ սիրել ընթերցող, բարի գալուստ մեր գրական ստեղծագործական համացանցային հարթակ, ուր ստեղծում ձեր դատին են հանձնվում իմ գրական ստեղծագործական աշխատանքները։ Եվ այսպես մի գեղեցիկ ստեղծագործություն եմ ուզում հանձնեմ ձեր դատին, որ ժամանակին նվաճել է իր ուրույն մրցանակը։ Եվ այսպես, հայրենի ջավախք, ասում են բազում տարիներ առաջ, երբ Հայաստանը մեծ էր, ծովից ծով, ապրել են այնտեղ հայորդիներ քաջ, ապրել են խաղաղ, հաշտ ու անվրդով։ Ապրել այն ժամի հայ գերդաստան, որը սերվել էր հայգնահապետից, ապրել են 7 որդյան սասան և մի աղջնակ ծնված վարդերից։ Ջավախք էր անուն այդ հրեշտակի։ Ջահել էր նա ու խենթ բավականին, նրա աչքերը մի կայծ կրակ, գարնան դենչով էր լի նրա հոգին։ Գեղեցիկ էր նա, տեսքով գեղանի, հայացքը սիրող, շուրթերը գերող, ջավախն աղջիկ էր սիրո արժանի, նրան նվաճել ոչ ոք չէր կարող։ Երբ մի մայիսյան շքեղ առավոտ ջավախքը դարձավ չափահաս աղջիկ, նրա հայր Հայկը կանչեց իրեն մոտ և նվիրեց մի անթառամ ծաղիկ։ Ահա, վերցրու իմ չքնաղ դստրիկ, շնորհավոր քո 16 տարին, թող այս ծաղիկը միշտ անուշ բուրի, թող արևը ժպտա կանաչ ճամփեքիդ։ Ջավախքը զոհվել էր ու գեղեցկացել, կանաչի նման բացվել էր փտտել, իր փարթամ գուրծքը լանջը զարդարել, շուրթերն ալ գրքով էին ծովացել։ Նրանով տարված պատանիները զենք առած մի օր մեյդան են ելնում, որ տեսնեն սիրտը ով կնվաճի, նուրբ սիրտը հայկի դստրել, դուստր ջավախքի։ Ասում են իբր Հայկը ջավախքին նշանել է տվել մի քաջի գիթի, նվիրել նրան սիրո մի այգի, որը դրախտ էր բարդես հեքիաթի։ Ջավախքն հիացած այդ նվերով թանկ, ամեն մի անկյան տվել էր անուն, ողջը ջավախք էր կոչվել անկասկած, եղել էր հայի աշխարհի, հայի աշխարհ, հայի տուն։ Լողացել էր ջրերում փարվանայի, ելել էր գագաթը Նաբուլ լեռան, ծնել էր զավակներ արժանի, որ շնացնեն ջավախքս աննման։ Ասում են նաև ջավախքից հետո օտարները նեղել են հայրենի հողին, ուզել են գերել իր զավակներին։ Անարգել շիրիմ է և մայր ջավախքի, բայց որդիքը իր եղել են հզոր, ելել են ընդդեմ չարի բիրտկամքին, նրանց անաղարտ ու ջինջ հոգու մեջ բույն է հյուսել միշտ լավն ու բարին։ Եվ այսօր նորից բազում տարեր անց մեր բաբերը ուխտը մեզ է հասել, ու ջավախքյան կապույտ երկնքի ներքո երթվում ենք ջավախք, քեզ միշտ պաշտպանել, քո զավակները գիտներ են եղել, մարտնչել են հանուն ազատության, հանուն քեզ զոհվելու համար երբեք էլ նրանք չեն երկմտել և ոչ մի վայրկյան։ Քո զավակները եղել են աշխուղ, պոետներ են եղել և սիրո երգիչ, քո զավակները եղել են ռանչպար, մարդիկ են եղել բարու արարիչ։ Ոսող այսօր նորից է զարթնել, նորից է շաչում նրա սուրը նեղ, հին ոխն նորից ուզում է թարմացնել, նորից է ուզում սիրտդ սուր խփել։ Ներողություն, լեգենդ այսին արդ մեզ է հասել, եղել է վաղուց, բայց չի մոռացվել, որ մի ժամանակ ջավախքը մեր ծեր, կյանքով լի մի խենթ աղջնակ է եղել։ Թող ամեն մի հայ կարդա ուշադիր, տարի պատգամը չմոռանա, որ սա հայի դուն է, հայի երգիր, ու չթողնի օտարը տեր դառնա։ Մթին սարերը որպես մի պատներ, որպես մեր դարի կենդանի վգան, երգնում են ասկը պատմության հայոց, բացում են իրենց սիրտը մեր առջև։ Փարվանան որպես զարգերակ սրտի, բաբախում միշտ կարոտի տենչով, հոսում է հերու, որ աշխարհն զգա,
ջավախքը շնչում է հայի շնչով, մանգան շուրթին միշտ դառնում է մանուկ, զույգերի համար դառնում սերանմար, ջավախքը մեր դառնում է կանաչի ակունք, կյանքի ակունք, երեք առու այսօր մի գետ է վարար։ Տարիներն այսօր դարեր են հյուսել, դարերի մեջ աբուլս այսօր, տարիներն անցել վերքեր են բուժել, կարոտի ցավը ով կբուժի, ով։ Ասում են, իբր շատ դարեր առաջ, երբ ապրել են մեր հայերն անխրով, ապրել են հայկի 7 տղաները քար և դուս տվիր ջավախք անունով։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։